Բարեկամներ, մենք գտնվում ենք հիմա Զովաշեն գյուղում, այստեղ ունենք շատ, հա? Կամ Լանջազատ։ Զովաշեն կամ Լանջազատ։ Հիմա մենք այս հրաշալի գյուղում ունենք գեղեցիկ անակնկալ, մենք գնում ենք տիկին Մաքրուհու ծննդյան օրը շնորհավորենք իր եղբոր եւ քույրիկի կողմից։ Նրանք շատ են սիրում իրենց քույրիկին, հետեւաբար մենք եկել ենք այս սերն ու հարգանքը տեղ հասցնենք։ Հիմա հաշկիս ընդ է պետք է երթանք, անցած անգամ ընդ ենք գնացել արդեն։ Ասաց իրանց տան ճամփի վրա է։ Բարեկամներ, Արամի, Մելանիայի քույրիկի եւ եղբոր կողմից սիրելի տիկին Մաքրուհուն է անակնկալը ուղղված եւ իհարկե նրանք որոշել են, որ բոլորի կողմից, հետեւաբար մենք գնում ենք մեծ սիրով գեղեցիկ անակնկալ պատրաստենք, անենք ու ուրախացնենք իհարկե։ Հիմա թող 07-ով աղբերը գա անցնի, որ մենք իր հետևից գնանք, էլի։ Թռիչք կատարեց նա։ Խելահեղ վարորդ է մեր ընկերը, մեր Լևոնը։ Լևոնն իր 07-ով, ընկերներ, կապույտ գույնի 07 է մեզ ուղեկցում, որ գնանք ուրախ տրամադրությունը հասցնենք։ Այսօր օրը բավականին հագեցած էր անակնկալներով եւ ասեմ ձեզ, որ մենք ուշանում ենք մեր շատ սիրելի Սրբուհու ծննդյան օրը շնորհավորելուց։ Նրանք հիմա հավաքվել նստել են Եղեգնաձորում, իսկ մենք եկել ենք Լանջազատում, ազատ բաներ ենք անում, մինչև գնանք հասնենք իրան։ Այնպես որ Սրբուհի, երբ որ կտեսնես այս տեսանյութը, իմ ներողությունները ընդունի, որ ես ուշացա, որովհետև արդեն պետք է ձեր տանը լինեի, բայց ինչ արած, կյանքը ուրիշ պլաններ էր նախատեսել մեզ համար, այնպես որ մենք հետևում ենք հիմա կապույտ 07-ին, ահա հասանք, կարծես թե հասնում ենք, ընկերներ, կարծես թե որն է, հասել ենք, որ հասել ենք, ահա։ Ահա, ընկերներ, մենք արդեն պատրաստ ենք, գնում ենք շնորհավորելու։ Լավ։ Բա ծաղիկներ ում տանք նվիրի։ Ծաղիկներ ում տանք նվիրի։ Ջան։ Հա, էլի դիմավորում են, բան են տալու։ Այս ծաղիկները, դե վերց արի, արի, չեն դիմավորում, դու վերց արի։ Ախպեր, ում կողմից է դրանք։ Բոլորի կողմից է։ Հա, վсё, արի։ Քո, այսինքն մամայի ծնունդ, հա։ Հա, վсё։ Բարև ձեզ։ Դուք ինչի մեզ չեք դիմավորում, մենք ձեզ ենք սպասում։ Մենք է գիտենք։ Հենա բերում է Լևոնը։ Աջ։ Աջ։ Բարև ձեզ, հարգելիներս, բարով եք հավաքվել, ես ինչ լավ ծնունդ եք անում, հələ տենամ լավ եք ծնունդ անում, ծափեր տվեք, ուր ա մեր տիկին Մաքրուհին, որտեղ է հոբելյարը։ Շնորհավոր ձեր ծննդյան օրը, դուք ունեք գեղեցիկ, հուզական, սիրառատ անակնկալ, էն էլ բան, էկոլոգիապես առողջարար։ Ձեզ վիտամիններ ենք բերել, սիրո տեսքով, նաև ինչու չէ քաղցրության տեսքով, բայց թե ում կողմից հələ դուք ասեք։ Հեռվում գտնվող Յա, հələ ընդ է, ընդ է։ Սխալ հուշում էր։ Ում կողմից։ Ամերիկայի կողմից։ Եղբորս եւ քրոջս կողմից։ Մելանիայի եւ Արամի կողմից իրենց շատ սիրելի քույրիկին առողջ լինեք, լավ լինեք, այսպես ձեր աչքերը թող միշտ փայլի, կոկոներ ինչ շխուր եք անում, հə? Այո։ Դե մի հատ լավ երազանք պահեք, իմացեք ձեր քույրիկը, եղբայրը, բոլորը ձեզ շատ են սիրում, այդ իրանք երկուսի գլխավորությամբ բոլորի կողմից է անակնկալը, սիրով լինեք, առողջ լինեք։ Շնորհակալ եմ, Դե, փչեք թող էլ տենանք ծափ կտան։ Իմ հոգու անբաժան բաժին։ Դե վերցրեք քաղցրությունը ձեր քույրիկի եւ եղբոր ջերմ հեռուներից։ Հիմա ես ուզում եմ, որ ծաղիկները ինչ-որ մեկը նվիրի։ Քանի որ դուք էլի ունեք նվերներ, ես ուզում եմ, որ ծաղիկ ով նվիրի։ Հա, ում եք ուզում, հələ։ Թող հարսիկը նվիրի։ Բա, աղջիկը նվիրի, աղջիկն է նվիրում։ Մամային ուժեղ գրկում է։ Թե կյանքում կփորձես ինչ-որ բան լուր թաքցնել, իմացիր, որ ես զգում եմ ինձ։ Դե այս ծաղիկները ձեզ, բայց էլի մարդիկ կան, որ ունեն ձեզ ծաղիկներ նվիրելու։ Օրինակ, Լևոն, գնա նվիրի, գնա։ Ջիջարով։ Բայց քանի դեռ ես ողջ եմ, կողքիդ եմ հիշի։ Ձեր կյանքի կեսն է, ձեր կյանքի կեսն է մոտենում ձեզ ծաղիկներով, բայց այս մեկը լրիվ տարբերվող սիրուն ձևի է մոտենում, էլի պաչելու է։ Հա, ծափեր են տալ, բարև ձեզ։ Հələ ընդ է, հələ ինչ խաղեր է տալի, հələ նվիրի նորմալ է։ Կրկնում եմ, որ սիրում եմ քեզ, իմ սեր։ Կրակոց էր, կրակոց։ Չպաչես, չէ՞։ Չպաչիր։ Ոչ, Հասցրիր, ջան, դզեց։ Շատ լավ էր։ Սիրով լինեք, առողջ լինեք, Աստծո օրհնությամբ, ոտներս խերով ձեր օջախ, մեծ աղբեր։ Ես կներես, ներողություն եմ խնդրում, բայց պետք է արագ գնամ, մենք մեզ սպասում են հիմա, պետք է գնամ Եղեգնաձոր, պատկերացիր, չէ՞։ Մեծ սիրով կմնայի։ Անկեղծորեն, ամեն օր։ Անկեղծորեն կմնայի, բայց չեմ կարա։ Ձեզ լավ օր։ Համ էլ, սիրելի կանայք եւ աղջիկներ, ձեր միամսյակներ շնորհավոր։ Ուճուր կոննել։ Ապրեք, գոհ շնորհակալ եմ։ Դե մենք ելանք, ինչքան կարանք արագ գնում ենք Սրբուհուն հասնենք, որպեսզի Սրբուհին մեզանից չնեղանա։ Սրբուհի, տես, չեմ նստում ոչ միտեղ, որ շուտ գամ հասնեմ քեզ։ Հանկարծ չմտածես, որ ուշանում եմ։ Հաջողություն ձեզ, հաջողություն, մենք գնացինք Վարդան էլ մի անջատի, որ գետա լանջազատը ցույց տանք բոլորին։ Հա, բանա, ֆինանսական աջակցություն ա, նստի։ Եսի ձեզ Ամերիկայից, Ախպեր, էս ինչ անգեր։ Ապրի ցավը տանեմ։ Հաջողություն ձեզ։ Լավ մնացեք։ Բարեկամներ, ճիշտ է, ես ինձ մի քիչ վատ եմ զգում, որ չկարողացա նստել բարեկամներիս օջախում, բայց ուղղակի տարբերակ էլ չունենք, հենա Ամերիկայից էլ շոկոլադներ են մեզ ուղարկել, Վարդան։ Հələ արի, տենանք ինչ շոկոլադները, ախպեր։ Դու որից ես սիրում։ Ես օրինակ մուսկետերս եմ սիրում, ախպերս։ Էսի իմ սիրած կոնֆետն է։ Ես փոքր տարիքից ես սիրում էի, այն ժամանակ որ փոքր էի, բարեկամներ ունեի Ամերիկա, ճամփում էին։ Հա, բան ունենք, Milky Way, ախպերս, ջոգում ես, Ամերիկային ուրիշ է, հա։ Նման չի մերինին։ Բա ախպեր, Ամերիկա տեղը տենց է։ Գիտեր հեշտ է։ Ինչ ես վերցում կորցնում սա, ախպեր։ Էնի տալիս եմ որ հետ տաս։ Հեշ է նայ, հա, քեզ գութ չեմ տա։ Գութ է, ընկերներ, գութ։ Էսի կռայա։ Դոկտոր Գութ է։ Դոկտոր Գութ։ Էսի բանա, էսի հեչ ախպերս։ Էս էլ գլխավորն է, նայ տես։ Արա, էսի հենց էս էր մեղավոր, ես մտածում iPhone են ուղարկել մեզ Ամերիկայից, ջոգիր։ Դու մի ասա տրիդենտ է։ Ախպերս, մա տուրիստ է, հա, ինչ տվել եմ, ինձ վերցում դնում ես քո մոտ, լից տեղը, լից հետո կկիսենք։ Լեցերու։ Դե ինչ ընկերներ, մենք հիմա Լանջազատից դուրս ենք գալիս եւ գնանք ուղիղ Եղեգնաձոր եւ մի փոքրիկ խնդիր է առաջացել մեր մեքենայի լուսարձակների հետ, շատ է վերև նետում եւ դիմացի եկողը մի քիչ ապշում է այդ լուսի հզորությունից, հետեւաբար պահը չկորցնելով ներողություն եմ խնդրում բոլոր նրանցից, ում ես հիմա նեղություն եմ տալի լույսով, ուղղակի վայրկյան անգամ ժամանակ էլ չունենք, կանգնենք, ուղենք, նոր շարունակենք ճանապարհը, թեկուզ հիմա ուզած չուզած այդ հարցը պիտի լուծենք։ Լուծենք պիտի։